Այս ճանապարհի ամեն քար հիշում է մեր զրույցները, մեր ծիծաղը, մեր գաղտնիքները։ Այսօր այս ամենը մեզ ուղեկցում է մինչև դպրոցի դուռը։ Այս փողոցով ամեն օր ենք անցել, բայց այսօր նրա հնչյուններն ու ռիթմերն ուրիշ են, ասես փողոցն էլ է ուզում հրաժեշտ տալ մեզ։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ դպրոց, խենթ մեր օրեր ու լուսավոր տարիներ։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ դպրոց, խենթ մեր օրեր ու լուսավոր տարիներ։ Այս ծաղիկը մեր երախտիքի խորհրդանիշն է, ոչ միայն գեղեցկության համար, այլ ամեն օրը լուսավորելու։ Այսօր դուք փայլում եք, ինչպես երբեք։ Այսօրվանից մեր առաջ բացվում են ուրիշ ճամփաներ նոր։ Այսօրվանից կյանքն արդեն կանչում է մեզ նոր այլ ափեր, և սրտերում մեր հիմա ուրիշ հույսեր, երազներ կան։ Այսօր հրաժեշտի օր է, բայց և տոն մի նոր հանդիպման։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ դպրոց, խենթ մեր օրեր ու լուսավոր տարիներ։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ դպրոց, խենթ մեր օրեր ու լուսավոր տարիներ։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ։ Վերջին զանգը հնչեց, ոչ թե որպես վերջ, այլ որպես սկիզբ։ Սա հրաժեշտ չէ, այլ անցում։ Մեր մանկությունը այսօր չի մեռնում, այլ դառնում է հիշողություն։ Մեր ընկերությունը այսօր չի ավարտվում, այլ ուժ։ Մենք դպրոց մտանք որպես անհատներ, բայց դուրս ենք գալիս որպես ընտանիք։ Այստեղ մենք սովորել ենք սիրել, ներել, պայքարել, ընկնել ու վեր կենալ։ Այստեղ մենք գտել ենք ինքներս մեզ, և երբ տարիներ անց կյանքն ի վերջո մեզ տարածում տարբեր ուղղություններով, թող այս դպրոցը շարունակի մեր հոգում հնչեցնել այս զանգը, որը կոչ է մարդ լինելու։ Երազանքների ճանապարհը միշտ սկսվում է մանկությունից, իսկ մեր մանկությունը այս պատերի ներսում է։ Այս պատերը տեսել են մեր ամենաերջանիկ վայրկյանները։ Թեև այսօր մենք մեծացել ենք, բայց մեր մեջ ապրում է այն փոքրիկ եսը, որ դեռ պատրաստ է լռել, ժպտալ, չթաքցնել զգացածը։ Երազանքների սկիզբը այստեղ է, այստեղ են առաջին անգամ խոստովանել երազանքները, այստեղ են խիզախորեն հավատացել, որ կարող են փոխել աշխարհը։ Եկեք խոստում տանք, որ մի օր կհանդիպենք այս նույն աթոռներին ու կպատմենք մեր ճանապարհը, ինչպես մի ամբողջական պատմություն։ Տարիներ շարունակ այս պատուհանից նայել եմ աշխարհին։ Երբեմն երազել եմ դուրս թռչել այստեղից, աշխարհը տեսնելու։ Իսկ հիմա, երբ աշխարհն արդեն բաց է իմ առջև, սիրտս չի թողնում հեռանալ այս պատուհանից, որովհետև այս պատուհանը գիտի իմ ամենահետաքրքիր գաղտնիքները, չասված խոսքերն ու գծված սրտերը սեղանների վրա։ Նա տեսել է ինձ լաց եղած, ուրախացած, հիացած։ Եվ հիմա ինքս ինձ ասում եմ. կարևորը այն չէ, թե որտեղ ես, այլ ում հետ ես այդտեղ։ Եվ այս դասարանը իմ երկրորդ տունն է եղել։ Այսօր մեկ անգամ հնչում է զանգը, բայց այս անգամ ոչ թե սկսում է դասը, այլ ավարտում է մի ամբողջ դարաշրջան։ Մանկությունը իջնում է վարագույրի նման, պատանին դիմավորում է կյանքի մեծ բևեռը։ Մեզ համար դպրոցն այլևս պարզապես շենք չէ։ Այն մեր հիշողությունների տաճարն է, լի ծիծաղով, արցունքով, հաղթանակներով և փոքր պարտություններով։ Մանկության ճամփան ավարտին է մոտենում, իսկ առջևում կյանքի լայն բացված դռներն են, և այդ դռների բանալին մեզ է փոխանցել դպրոցը ուսուցչի ձեռքով։ Իսկ եթե չհասկանանք հիմա ուր ենք որ հենց քայլերով են բացվում, ինչպես մեր դպրոցական ճանապարհը։ Վերջին զանգը հնչեց ոչ միայն վերջին դպրոցական օրերի ավարտը ազդարարելու համար, այլ հիշեցնելու, որ ժամանակն է մեծանալ։ Հոգու խորքից դուրս է գալիս այս խոսքը։ Շնորհակալություն քեզ, դպրոց։ Դու մեզ կրթեցիր ոչ միայն մտքով, այլ սրտով մարդ լինելու ուղին։ Երբևէ մտածե՞լ ես, որ մի օր անգամ կգա մի պահ, երբ ամեն ինչ կանենք վերջին անգամ, վերջին զանգ, վերջին քայլ դպրոցական բակով, վերջին պատուհանից նայելը։ Մենք մանկություն էինք, խաղ, անվերջ ճանապարհի մեջ։ Մենք գնում ենք մեր անցյալից դեպի ապագա, բայց հոգին դեռ կանգ է առնում մանկության վերջին պատուհանի տակ։ Երբ մի օր հեռվից լսեմ դասարանի զանգի նման ձայն, գիտեմ, այն իմ ներսում կարթնացնի այս օրը։ Հիշողությունների ոչ մի պահ չի կորում, երբ այն պահում ես սրտիդ մեջ։ Այսօր ասում եմ, շնորհակալ եմ ուսուցիչներիս, ընկերներիս, դասարանիս։ Շնորհակալ եմ, որ դուք կերտեցիք իմ կյանքի ամենահիշարժան գլուխը։ Իսկ հիմա, թևերիս վրա կրելով մանկության բույրը, գնում եմ դեպի մեծ կյանքի առաջին քայլը։ Բայց կվերադառնամ, միշտ կվերադառնամ իմ սրտի դպրոցը։ Ի՞նչ եղավ։ 9 տարիներ է թռավ։ Իսկ դու հիշո՞ւմ ես մեր առաջին զանգը։ Հա, հիշում եմ։ Դու լաց էիր լինում, իսկ ես մորս ձեռքը բռնած բաց չէի թողնում։ Իսկ դու արդեն որոշե՞լ ես ինչ ես դառնալու։ Այո, ուսուցիչ, որովհետև մի օր ինձ լսեցին, երբ ուրիշ ոչ ոք չէր լսել։ Իսկ ես բժիշկ կդառնամ, քանի որ ինձ մի օր օգնեցին, երբ ես վախենում էի։ Թող ամեն ինչ վերջանա ճիշտ այս հուշով, միասին ու ժպիտով։ Իմ սիրելի երեխաներ, թանկ ու անփոխարինելի մարդիկ, դժվարությամբ եմ գտնում այն բառերը, որոնք ի զորու լինեն արտահայտել հոգուց ողջ գորովն ու սերը, որ համատեղ աշխատանքի տարիների պարգևն են։ Ես ուժերի գերլարումով ջանացել եմ լույսի հատիկներ սերմանել ձեր կյանքում։ Թող դրանք ծլարձակեն, պարտեզներ դառնան եւ հավերժանան։ Աղոթում եմ բոլորիդ համար եւ յուրաքանչյուրիդ։ Հաստատուն քայլերով շարժվեք առաջ։ Ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ դպրոց խենթ մեր օրեր։